Ասամբլեայի քարտուղի խաղի պարլամենտի ստավոված ես կամուշտեվա սապարլամենտու արջևնովիս տրոս, սապարլամենտու արջևնովիսի մոսախլովիս, մոնածիլովիս, մաչյունովելի սակարտուղոշի արիս էրտետ ուպրում մաղալի, Սալիան կոնքրետուլի մագալիտ էպիտ, սապնեպիս մերի սապալոմետ արջևնեպիս մաչյունեպիլ է իրետտան նախավտ, որոմ կիտեղ եմ է որև ոսախլիովիս ինտերեսի պարլամենտի սատմի սապալոմետ արջևնեպիս ատվիս Ագեր մոտի սախալի արջենովի դա, ակ շեղուզլիատ ուտով մոգալակես գաղակետոս ուպրով դապիքրեվուլի դա, ուպրով միստույս միսաղեմի արջենովի։